ունին մեր մոտը։ Բաշշան, քո համար մի հատ ահասարսուր ներկայացում ենք Օրինե։ Բարեն ավելորդ եմ, մի հատ նայ նոր քնա էլի։ Պոպո կոսամետան ներկայացումը։ Հիմա չէ, Պարքև։ Բաշշան, մի շաբաթը փորձենք կարը, մի չարտի մեր սարտերը։ Խնդրում եմ, մի հատ նայ։ Լավ, ճիշտ ուր արակ։ Եկեք ապեր։ Ես մալխասն եմ, ինքը Փարքու դարումն է, ինքն էլ Մատացյանն ու Մարոխյանն է։ Սկսենք։ Գնաց։ Սաքո սրանց պալատներով Կորյունին մոտս։ Շեֆ ջան, այս երկու օրը Կորյունն իրա վնուշատ արել, որ ինքը մեռել է։ Անենց որ իրա ոտով չի գա։ Շեֆ ջան, մենակ դու մի անեմ, կստացի մի ներբայնացի, դու գնա քոսենակ, ես այս ծախքը կազմակերպեմ։ Արագացրեք։ Ուտը, ուտ համար ներ ամենալավ աղում։ Լավ, Պարքև, կազմակերպի։ Եկ ես ախպեր, եկ եք, մենք Շեֆ Կորյունի վերցին։ Ափսոս, ափսոս, լավ ընկեր։ Ես բարեր չեմ գտնում ոս։ Կաման։ Դրեք։ Դավա, գնացիք ձեր պալատները, դավա։ Դավա, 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 գնացիք, գնացիք, գնացիք։ Փաստորեն դու բնդում ես, որ դու դիակ ես։ Իհարկե, բժիշկ։ Արա, բա որ դու դիակ ես, հիմա ոնց ես նստած հետս խոսում։ Ես դիակ եմ, իսկ դուք մեծյում եք, ու հիմա խոսում եք իմ հոգու հետ։ Ոնց էր։ Լավ, եթե ես խոսում եմ հոգու հետ, հոգիները թափանցիկ են, չէ։ Իհարկե թափանցիկ են, այդ շիշկերը։ Լավ, ենթադրեն դու դիակ ես։ Մերսի։ Սենց հարց եմ քեզ տալիս։ Դիակի մեջ արյուն հոսում է։ Ոնց, դուք բժիշկ եք ու չգիտեք։ Իհարկե ոչ, դիակի մեջ արյուն չի հոսում։ Ճիշտ է, գիտես ինչ եմ հարցնում, որ դես տեղ միած ձեզ փոքրիկ նուրբ պաղ կա, կապված։ Աղի, դե ասա ինչ հարկում։ Անանար է։ Բա հիմա ինչ կասես դիակի պահով, արա։ Պաստորեն, ես սխալվում էի, բժիշկ։ Դիակի մեջ արյուն հոսում է։ Բարի աչողուն, դապ, բարև մի շանշան։ Ոնց ես։ Ես վեց ամիսը հեջ լավ չէ, ոչ կարում եմ նորմալ չիշիկ անեմ, ոչ էլ կարում եմ մեծով նորմալ դուզ գամ։ Հիմոթ էլ նույն պրոբլեմն է, ուղակի լրիվ հակարակը, կաշդի բոժի ձեն, առավոտը ժամը յոթի ժամը ցույցի պես, հավեսով մի հատ չիշիկ եմ անում, ժամը ութին եմ մեծով դուրս եմ գալի, ուսո։ Բայլ պրոբլեմը տորնա։ Ճավը տարեմ, ուղակի առավոտը ժամը տասի շուտ չեմ կարում հարտանալ, սենց պատկը։
Դեսաստրան, աչքի Սոֆիկի մոտից դուրս եկավ։ Այ մարդ էդ Օֆիկը նամուսը կորցրելա, տարիքը մոռացելա։ Իր գյադու տարիքը տեսար, թո մենք իրա տարիքին իրանից մեծ ենք։ Բայց վրիտ ինչ լավ դիկալոնի հոտ էր գալիս։ Էլ մի ասա, էդ հարուստների համնու հոտը ուրիշ այլ։ Հա։ Օֆո, ո՞նց ես։ Ոսպտելը, շատ վատ է, սիտը սարիտմա, ստամոքսը ստակմա, կան տեղ եմ խմել, որ լարդը շարքից դուրս այկի։ Ճաշումը ստվե հասել է 200, տեղ 250, ոտերս էլ թմրեմ են, ծերությունը, մարմինը ծերությունից պեզմա։ Լսի Օֆիկ, այի կլի գրոքներս մի հարցուկի, հա։ Մենք լավ էլ գիտենք դու ոնց ես, կազդի բոժից են մոտ է ճայլ տղեք են գնում գալի։ Ենա, մի քիչ առաջ էլ մոտիցդ մեկն էր դուրս եկավ, Նապիշնի ինջուկ, անենց որ լավ էլ լավ ես։ Բայց դուք ինչ կեղտոտ պիտեք եք, մի հատ առողջ տեղ ունեմ, նախանձում եք։ Լենդրուշ, եկար հասար կանեց, էլի, սմա բոլոր ճանապարհները տանում են հռոմի կանեց։ Ինչ ես բերանդ խնդում, երեկվային պատմությունն ինչ եղավ, որ Մերսեդեսի խպել էիր։ Ինչ պտիլներ, մարշուտ կուցի չա ու ոնց որ միշտ անում ենք, էլի, սկսեցի լացել։ Ասում եմ ձան ջան, ծավը տանեմ, ես մաշն ես գրավի տակա, դուն ես գրավի տակա, սաղ տնեցիք հիվանդել, ես է ռակ եմ։ Հո փողջ տվիր, արա։ Դո չէ ուստա հեռում։ Խաղը խաղջի ձյայց հեռում, իյա։ Ոնց ես, Ռազմիկ։ Լավ եմ։ Վրայիցդ մարսի հոտ է գալիս ոնց որ։ Դո չէ ինչ մարս։ Ելենա Յունիտաս բերանս բացել է տալիս, արայի ես գզող, արագածի կակատիս պարս կերևա, որ մարս կեղնի, սմը չէ։ Արա շեֆը լը ոտի կամ է։ Բարի օր ձեզ։ Բարև, միջազգային մարդասիրական բոլոր ստանդարտներին համապատասխանող աշխարի ամենաբարի գծի տեր, ո՞նց ես։ Լավ եմ ուստարոմ, ուրեմն ես իմ մանկության ընկերոջ տղենա բանակից նոր ա եկել, ուզում եմ իրան մի հատ գազել տամ, մտցնեմ գիծ, դու էլ ես մեր ջահելին, քո մեծական ձևով կբացատրես ինչը ոնց ա, որը որից հետո ա, մի խոսքով ձեր այդ շոֆերական ռամսերը սաղ կասես, որ մի շաբաթից մտցնեն գիծ ու քշի, եղավ։ Եղած է, շեֆ ջան։ Դե փայլակ ջան, տղեկ հետ ծանոթացի։ Մերսի արուն ձեր։ Ո՞նց ես, ապեր։ Լավ եմ։ Քշել իմանը մեզ։ Դե չաստու Զանպատիլուի շոֆերն էի, դենց վելիս էի, քշում սաղորը իրար հետ էինք, էլի։ Հետո զորքը, որ տանում էին պալիգոն, ուրալել եմ քշել,
pete erel em kshe, tens orenk nere normal gitem, eli. Pravis mech el pete dye khpatsa. Ureme lesi inch es anum. Et ko imatsats orenk nere vech tsnum es, pravit mech silum patatum es. Բարձրանում ես Արագածի 4-րդ գագաթի տակ, բնական պանջներդ հոգում ես, վերջում ես սրբվում ես ու թաղում ես ձյան տակ։ Մեր բոլորի պրավեկը ընդեղա թաղած։ Լավ ձեզ նորեմեք է կայֆավատ եք վրեսելում։ Արայեշ, գզող իշ կայֆավատ, եսի լուրջ հիմն արգա, ստե բոլորն էլ ընտանիք են փայփայում։ Եթե ուզում ես մարշուտկա քշելով լավ փող բռնես, պդի այդ օրեք մորեքը մորանաս։ Դու կրաս 4-րդ գծից առած մարգատել միացնելու 10 առաջիկից պասաժիր վերցնես, հետո էլի առած մարգատելի 14-րդ գծ այդ պասաժիրի միջը ցնես։ Դու կրաս հելիստ մայթի վրայով քշես։ Դու կրաս կարմիր լույսի տակով անցնես։ Հիշի, կանաչ դերի կարմիրը քո համար մի գույն է։ Կանաչ, դո պետք եղած վախտը փողոցի մեջտեղը կանգնի սադնիտ ու թկա ծաղի վրա։ Ջաջ, ես որ ջոգի մարդը քշելուց ինչ ուզեմ կարամ անեմ, հա? Համարյա, բացի մի բանից, մարդկանց պետք չլղջես, չի կարելի։ Ինչի՞։ Որովհետև մարդը պոտենցիալ 100 դրամանոց պասաժիր է։ Լայն դառնա սկայես, հայա, ես Ամիսա հերա խոստենի չես պատասխանում արա։ Լով ջան, ես մի ամիսա գործի տեղն եմ ապեր։ Շեֆ ասես պտի անպայման պրոյեկտը հանձնե, գիշերցեն եք օֆիսում եմ։ Ես ինձ խափում արա, ես քո ընկեր մեր տկնիկդ, ես ձեր օֆիսում էլ եմ եղել, դու մի ամիսա գործի էլ չես գնացել, ինչ է հետդ կատարվում արա, վաղո արա։ Ես չգիտեի որ դու գործի տեղ ես գնացել, դու ինձ ծակիլով։ Այլ ասեմ ինչ էի անում։ Ամեն ինչի մեղավորը այս քո նվիրած հեռադիտակն է։ Հի, լավ չի բռնում։ Հենց հետո որ շատ լավ է բռնում։ Մի օր գիշեր եկա ասի, տենա մեզ դիմացի շենքում ինչ կա, ինչ չկա, ով է ապրում, ու ես իրան տեսա։ Ում։ Մեր դիմացի շենքի աղջկան, ես իրան չեմ ճանաչում, բայց ես իրան անունը դրեցի Մալենը։ Ապա ինչ ա անում այդ Մալենան։ Հանվում ա, անընդհատ հանվում ա, ճիշտ ա, մեկ-մեկ հագնվում էլ ա, բայց վաստանում հանվում ա, օրինակ առավոտ օր վեր ա կանում, հագնվում գնում ա գործի, բայց երբ որ գործից գալիս ա ինքը հանվում ա, ամենահետաքրքիրը այդ գործից գալու պահն ա, ժամը 7-ին գալիս ա, հանվում ա, հանվում ա, մտնում ա դուշ, լողանում ա, հետո դուրս ա գալիս այդ իր դեղին բլուզկին ա հագնում ու տելևիզորն նայում։ Ա գործի խիչես գնում այդ տավար։ Որտեւ ի գործը պրծնում ա 8-ին, իսկ ինքը ժամը 7-ին ա գալիս տուն ու հանվում, ես պտի նայեմ։ Բայց արդեն ժամը 7-ն ա։ Հնարավոր չէ, իմ մոտ բուծին լի կա դրած։ Ժամը 7-ն ուսի պլուս այնտեղ պտի նայեմ։ Հալա չի եկել։ Կտաս նայեմ։ Եկավ։ Ահա, եկավ։ Լույսը միացրեց։ Ջան, լավն ա։ Ինչ անում։ Պալտոն ա անում։ Հալա տուրս տե։ Մալենա։ Ինչ անում։ Շորտ ա անում։ Տուրստը։ Շատ լավնա։ Մազերը կանդեց։ Մալենա։ Մալենա։ Հիմա ես քեզ հասկանում եմ, խի մի ամիս գործի չես գնում։ Ինչ անում։ Հաստատ դիվանին։
դուստը։ Սպասիլ է, ինչ որ բան է մանգարիս, դենաս ինչ է մանգարիս։ Հատոր է, ճիշտ է, ինչ որ բան է մանգարիս, արաբաց շատ լավնավահ։ Հատոր։ Հուրա, չկա մանելա, հուրա, հուրա, չասկացա կորավ, չկա, չգտեմ հուրա։ Լտու, նա կործ իրարա, ես տրչը գիտե, ես տրչը գիտե, ես ոչ մեկի չպտի պատմեի մանելայի մասին, հենց պատմեցի ես իրան կործրեցի, ես մնացի առանց ես որվա մանելայի։ Հլվի Մարկյան, հա, չէ, չկա։ What is love? Baby, don't hurt me. Don't hurt me no more. Baby, don't hurt me. Don't hurt me. Привет, Мрут. No more. What is love? Полетишь. Лиси, извращенец. Дерим блузки с чем гтнем. Кого я ему нас вортерем дрель.